շատ կարևոր նորություններ։ Ժուրնալիստ իմ հետևորդներից տարօրինակ բան է նկատել կապված երեխայի մահի հետ։ Հավաքվեք, հավաքվեք, շատ լայքեք, որպեսզի ոստիկանությանը նաև հասնի և ուժային կառույցներին այս իմ ուղերձը։ Ես քիչ առաջ եմ կիսվել փաստերով, որպեսզի ներկայացնեմ դա ոստիկանություն։ Հələ տեսնենք, էս ով ա իրանից էս ինչ ա ներկայացնում, որ հետևորդներին վախեցնում ա, էս ով ա, ով գրեք։ Իհարկե չեմ ասել, 1000 անգամ դիմում եմ ոստիկանությանը, նաև երեխայի ծնողներին, որպեսզի երեխայի ծնողները իմանան, թե ինչ է կատարվում։ Քանի որ ես կանխատեսում էի արել, նկարագրելով ծուռ քթով ինչ որ կին, հենց ծուռ քթով էլ է թարսի պես էս կինը, ով իրեն համարում է լրագրող, չգիտեմ, Աբովյանում, Կոտայքում, որտեղի ապրող և այլը, մարդկանց վախացնելով, որ ինքը ոստիկանության հետ կապ ունի, ես հեսա ցույց կտամ գրածները, վախացնելով, որ ոստիկանություն կներկայացնեմ և այլը։ Ուրեմն, երեխայի դատափորձական հետևորդ մի քիչ, սա է, այս էջի, ժուրնալիստ անունը գրած չի, անունը և մի բառ, հիմա ես ձեզ դա ցույց կտամ, հեսա իրա կայքը, մտեք դիտեք, սիրելի, տեղադրած, այ հենց այս կինը, հեսա ցույց կտամ, սրա էջն ա, ով ներկայանում, չեմ ցույց տալիս էն ինչ գրվել ա իմ հետևորդի հետ, տեսնում եք, ժուրնալիստ ուրիշ անուն չունի, գրել ա Չորտ Տիգրան, այսինքն Սատանա Տիգրան, այս սատանա, առաջի սատանեն դու ես, որ քո նմաններին պտի ոստիկանությունը պրոստը բնաջնջի մեր երկրից։ Դու էս ում դժբախտության վրա ես ուրախանում, դու երեխա չունես։ Ես էլ ստեղ հասցրել են ասելուց հետո մտը գրել եմ, что за чёрт Тигран, вы имеете в виду, напишив это, вы на себе на уме, у вас есть ребёнок, հարց եմ տվել։ Հիմա անցնենք հաջորդը։ Սա նոր որ ուղարկել ա ինձ, հա, տեսնում եք, գրել ա, ես գտա, ասել եմ, հələ ուղարկի տեսնեմ էդ ինչ ա։ Սա դրա էջն ա, էդ խուժանքի, սա գիտեր ինչ ա, իմ դռբիտակ չէր ընկե, տո ով ուզում ես եղի, ժուրնալիստ չլնես, Աստվածը կլնի, քո նմանները մեր ռեսպուբլիկան կեղտոտում են։ Գրել ա, ինչու եք դուք այտենց բան ասում, գրել ա, замолчи, я журналист и живут։ Այսինքն, даже անգրագետ ա, տգետ, живут в Կոտայքն էլ գրել ա Կոտեյք է, սա ֆեյք ա, և ես խնդրում եմ ոստիկանությանը նման երևույթով զբաղվել, ճշտել այս կին անձի ինքնությունը, ով ա էս կինը, միգուցե էս կինը կապ ունի էս ամեն ինչի հետ։ Հետո գրել ա,